Միքայել Միքայելյանը գրում է. Նկատելեք, որ այս մարդու ուսերին է դրված կարգավորել մի խնդիր, որը 800 տարի չի կարգավորվում։ Խնդիր, որի արդյունքը միլիոնավոր զոհերն են ու հայրենազրկումը։ Ու հիմա եկել ենք մի կետի, որ այս մարդն իր ուսերի վրա է վերցրել պատասխանատվությունը ու ամեն գնով ուզում է փրկի Հայաստանը։ Սա ուղղակի բանակցություններ չեն, այլ հայոց պատմության ճակատագիրն է որոշվում։ Ցավոք, շատերը սպայլերջությունը չեն հասկանում։ Լավ նավատնա, հիմա իր ուսերի վրա է դրված Հայաստանի ճակատագիրը, ԿՊԱ-ական, դաշնակցական, սերժական, քոչարյանական, արևմտամետ, ռուսամետ, հիմա այսպիսի թեմաների քննարկելու ժամանակը չէ, բանակցությունների պայն յուրաքանչյուրս պարտավորենք կանգնել մեր պետության ղեկավարի կողքին, համուր թիկուն կլինենք մեր ղեկավարին ու մեր բարեկամին։ Ներքաղաքական հազարավոր խնդիրներ ժամանակի ու քաղաքական կամքի շնորհիվ կարող են լուծվել, բայց եթե տապալվի արտաքին քաղաքականությունը, ապա վախենում եմ պատկերացնել աղետի մասշտաբը։ Խաղաղության այլ ընտրանք չպետք է լինի, հարգանքով մի հայ մարդ։ Լրացում, ես նույն բանը կգրեի, եթե նաև բանակցողը լիներ թե Սերժ Սարգսյանը, թե Ռոբերտ Քոչարյանը, թե Լևոն Տեր-Պետրոսյանը, թե ցանկացած անձ։ Արսեն Ավագյանը գրում է. Լսեք եւ իմացեք, թե ինչպես են տանուն տվել Արցախը։ Ստամբուլի գագաթնաժողովի հրճակագրի երկու կետերը վերաբերում են Հայաստանին, Ադրբեջանին եւ Ղարաբաղյան հակամարտությանը։ Մասնավորապես հրճակագիրը սատարում էր Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների երկխոսությունը։ 99 թվականի ընթացքում շատ էր խոսում եւ գրվում, որ Ստամբուլի գագաթնաժողովը Ղարաբաղյան կարգավորման հանգրվանում կարող է ճակատագրական լինել։ Գագաթնաժողովին նախորդել էր Հայաստանի խորհրդարանում կատարված ահաբեկչությունը։ Ստամբուլի գագաթնաժողովին նախորդող եւ հաջորդող ամիսներին հայկական, ադրբեջանական եւ միջազգային մամուլում եղան բազմաթիվ հրապարակումներ, որ բանակցություններում քննարկվել էր Մեղրին Լաչինի հետ փոխանակելու հնարավորությունը։ Ըստ դրա, Մեղրին տրվել էր Ադրբեջանին, Լաչինը Ղարաբաղի հետ Հայաստանին։ Մեղրով Հայաստանին տրվում էր սուվերեն ճանապարհ, որով Հայաստանը կարող էր հաղորդակցության մեջ մտնել Իրանի հետ, այսինքն առանց հատելու Ադրբեջանի սահմանագիծը։ Շատ էր գրվում, որ հենց Ստամբուլում պետք է ձեռք բերվեր նախնական համաձայնություն կարգավորման այն փաստաթղթի շուրջ, որը ստացավ Մեղրի տարբերակ ոչ պաշտոնական անունը։ 99 թվականի նոյեմբերի 19-ին Ստամբուլում կայացած ԵՀԿ գագաթնաժողովում, իթևս այլ փաստաթղթերի, ստորագրվեց նաև ԵՍԱԶՈ թարմացման մասին համաձայնագիրը, որը պետք է հաշվի առներ պայմանագրի գործողության շրջանակներում ստեղծված աշխարհակրական նոր իրողությունները։ Սահմանափակումներն արդեն մտցում էին ոչ թե ռազմական դաշինքների, այլ առանձին երկրների համար։ ԵՍԱԶՈ մասին այս համաձայնագիրը վավերացրել էին միայն Ռուսաստանը, Բելարուսը, Ղազախստանը և Ուկրաինան։ Արևմտյան երկրները հրաժարվում էին վավերացնել համաձայնագիրը այն Ռվակով, թե Ռուսաստանը չէր կատարում ԵՀԿ Ստամբուլյան գագաթնաժողովում ստանձնած քաղաքական պարտավորությունները Վրաստանից և Մոլդովայից իր ռազմականները դուրս բերելու վերաբերյալ։ Ստամբուլի հրճակագիրը և Ղարաբաղյան հակամարտության կարգավորումը կապում էր Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ, թեև մենք արդեն քննարկել ենք Լեռնային Ղարաբաղի հարցում Ադրբեջանի տարածքային ամբողջականության սկզբունքի ողջ սնանկությունը։ Սակայն Հայաստանի պատվերակության կողմից Ստամբուլի հրճակագրի ստորագրումը ընկալվեց որպես հայկական դիվանագիտության պարտություն և հետընթաց քայլ Բուդապեշտի գագաթնաժողովի ձեռքբերումներից, երբ Լեռնային Ղարաբաղը ճանաչվել էր որպես բանակցային կողմ։ Ստամբուլի հրճակագրի ստորագրմամբ Ղարաբաղը նաև դուրս մղվեց բանակցություններից։ Հետագա տարիների բանակցային գործընթացում Հայաստանի և Արցախի ղեկավարները նորանոր ուղիներ են փնտրում հակամարտությունը խաղաղ կարգավորելու և տարածաշրջանում կայուն վիճակ ստեղծելու համար։ ԵՀԿ շրջանակներում արցախյան խնդրով հետագա բանակցություններում Հայաստանը պաշտպանում էր այն սկզբունքը, որ վերջնական համաձայնությունը պետք է ստանա հակամարտության առանցքային կողմի, ԼՂ-ի հավանությունը։ Ներկայումս Հայաստանի համար հակամարտության կարգավորման հիմքը շարունակում է մնալ ԼՂ ժողովրդի ինքնորոշման իրավունքի ամրագրումը ու դրա միջազգային ճանաչումը, Ղարաբաղի բնակչության անվտանգության միջազգային իրաշխիքների ապահովումը։ Կադրեր Պրահայից առաջնորդների զրույցներից, ռադար ԵՄ գրում է։ Նկարներ Պրահայից առաջնորդների զրույցներից, հիշեցնենք, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հոկտեմբերի 6-ին աշխատանքային այցով ժամանել է Չեխիայի մայրաքաղաք Պրահա։ Վարչապետին ուղեկցում են արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը և պաշտոնատար Այլանդզինգ։ Վարչապետն այսօր կմասնակցի Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին։ Այսի շրջանակում Պրահայում տեղի ունենալու Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի, Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի քառակողմ հանդիպումը։ Նույն օրը նախատեսված է նաև Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայպ Էրդողանի հանդիպումը։
Ռուսաստանն Ադրբեջանին եւ Հայաստանին է փոխանցել խաղաղության պայմանագիր կնքելու իր համապարփակ առաջարկները։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Մենք համալիր աջակցություն ենք ցուցաբերում Ռուսաստանի երկու մերձավոր պետությունների միջև հարաբերությունների կարգավորմանը, որոնք մեր դաշնակիցներն են ներառյալ խաղաղության պայմանագրի նախապատրաստումը։ Մեր համապարփակ առաջարկները փոխանցվել են Բաքվին եւ Երևանին։ ԱԳՆ հատուկ ներկայացուցիչ Իգոր Խովայեվը այդ թեմայով խորհրդակցությունների համար մի շարք այցեր է կատարել տարածաշրջան, ասել է նա։ Զախարովան նաև հայտարարել է, որ ոմանք փորձում են կասկածել Ռուսաստանի դերի մեջ կամ Ռուսաստանի Դաշնության անգործության մասին խոսել, ցանկալին որպես իրականություն ներկայացնելով։ Այո, դա անում ենք ոչ թե ինչ-որ ամսաթվի կամ ինչ-որ գեղեցիկ ֆորմատի տակ, այլ այնպես, որ այն ամրապնդվի կոնկրետ արդյունքներով։ Մենք չենք զբաղվում հատուկ գովազդային գործունեությամբ, որի տակ ոչինչ չկա։ Մենք գործում ենք և պատմում այն մասին, թե ինչ է հաջողվել անել, ասել Լենա։ Զախարովան նշել է, որ հաշվի առնելով խաղաղության պայմանագրի թեմատիկայի բարձր զգայունությունը, նպատակահարմար չի համարում հրապարակայնորեն մեկնաբանել ընթացող բանակցությունների մանրամասները։ Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման հարցում արևմուտքի մոտեցումներն այնքան էլ հավասարակշռված չեն, հավելել է Զախարովան։ Զախարովան նաև հավելել է, որ որոշ միջնորդներին ընդհանրապես հնարավոր չէ անվանել խաղաղության միջնորդներ։ Մենք Արցախին մենակ չենք թողնելու, Ալեն Սիմոնյան, Մամուլե Եմգրում է։ ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանը լրագրողների հետ ճեպազրույցի ընթացքում ասել է, որ Արցախին մենակ չեն թողնելու։ Մենք մշտապես ասել ենք, որ Արցախը պետք է վերադառնա այդ խոսակցություն։ Շատ ուրախ կլինենք, որ այդ մեխանիզմը մենք կարողանանք գտնել վերադարձնելու համար։ Ինչ վերաբերում է մենակ թողնելուն, ոչ մեկը մեր քաղաքացիներին մենակ չի թողել և խոսակցություններից վեր կան գործողություններ, այսինքն այն գործողությունները, որոնք արվում են այսօրվա իշխանությունների կողմից, ապա ցույց են, որ մենք Արցախին մենակ չենք թողնի։ Արցախի ժողովրդի իրավունքները պահելու ենք, պաշտպանելու ենք և տանելու ենք առաջ, ինչպես եղել է վերջին 30 տարվա ընթացքում, նշել է նա։ Հիշեցնենք, նախորդին Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-ը հայտարարել էր, որ ամերիկյան կողմի նախաձեռնությամբ հոկտեմբերի 4-ին տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության ԱԳՆ նախարար Արարատ Միրզոյանի, ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքերի և Ադրբեջանի ԱԳՆ նախարար Ջեյհուն Բայրամովի հեռախոսազրույցը։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի մշակման և Ստեփանակերտի և Բաքվի միջև քննարկումների մեխանիզմի ստեղծման վերաբերյալ։ Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանն էլ այսօր գրել էր, որ պատրաստ են Ադրբեջանի հետ բանակցություններ վարել հակամարտության կարգավորման շուրջ, բանակցային լիարժեք ձևաչափի վերականգնման դեպքում, որտեղ Արցախի Հանրապետությունը ճանաչված է որպես լիիրավ կողմ։ Ադրբեջանն աջակցում է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման ուղղված հանդիպումների Բրյուսելյան ձևաչափին։ Այս մասին հայտարարել է Իլհամ Ալիևը ԵՄ խորհրդի ղեկավար Շարլ Միշելի հետ Պրահայում տեղի ունեցած հանդիպման ժամանակ, գրում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Նշվում է, որ կարևորվել է Շարլ Միշելի մասնակցության բանակցությունների նշանակությունը Բաքվի և Երևանի միջև երկխոսությունը խթանելու համար։ Եռակողմ ևս մեկ հանդիպում ծրագրվում է նոյեմբերին Բրյուսելում։